Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանն այս օրերին հանգիստն է վայելում Հունաստանում և ժամանակ է գտել Ինստագրամի իր էջում պատասխանելու հետևորդների հարցերին, հրապարակելով նրանց լուսանկարները։ Դեռ 1 տարի առաջ Նազենին Ինստամերկ նախագծի շրջանակներում հաստատել էր, որ սիրելի ունի։ Նա անդրադարձել է այս մասին հարցերին, նշելով, որ շատ են իրեն գրում այդ մասին։ «Իմ անձնականում ամեն ինչ լավ է, շնորհակալ եմ. Ես երբեք չեմ հրապարակի իմ ընկերոջ լուսանկարը»։ Տանել չի կարողանում», գրել է նա, հապա անդրադարձել նաև հանգստի մասին մարդկանց նկատառումներին և նշել, որ դա իր իրավունքն է։ Դերասանուհին հարց են տվել նաև այն մասին, որ պատերազմի օրերին ասել էր, որ այդ ամենի ավարտից հետո երեխա է ունենալու։ «Ախր էս հարցն ամեն անգամ գրելով բան է փոխվում. Ախր մենք սրտանց կամենալն ու անտակտությունը երբ դրեցինք նույն նժարին. Ախր ձեր կյանքով ապրելը երբ փոխարինվեց միայն ուրիշի կյանքով ապրելուն. Ախր էդ անտերը հո սուրճի պատվեր չի»,» գրել է նա, նշելով, որ միշտ փորձում է հարցին հումորով պատասխանել, բայց արդեն սպառվում է։